Ողջույն, հարգելի հայրենակիցներ։ Այսօր մեր հարգարժան սրբազանները գտնվում են կալանքի տակ։ Արշակ սրբազանը, Բագրատ սրբազանը, Մկրտիչ սրբազանը, Միքայել սրբազանը։ Նրանք գտնվում են կալանքի տակ Նիկոլ Փաշինյանի հրահանգով, ով կատարում է Փաշազադեի հրահանգները։ Նրանք գտնվում են կալանքի տակ, որովհետև չեն ցանկացել գրպանային դարձնել մեր եկեղեցին։ Այսօր հանրությունը և ողջ ժողովուրդը պետք է իմանա, որ այս հարցում Նիկոլ Փաշինյանին օժանդակում են այսպես կոչված որոշ հոգևորականներ։ Ինչու այսպես կոչված, որովհետև նրանք մորթապաշտությունն ու նյութականը վեր են դասել հոգևորից և եկեղեցուց և միացել են հակաեկեղեցական այս արշավին։ Մենք այսօր գտնվում ենք Սուրբ Սարգիս եկեղեցու բակում։ Այստեղ տեղի է ունեցել մի միջոցառում, որը եկեղեցական կանոններին հակասում է։ Եվ այդ հակականոնական միջոցառման պատվիրատուն եղել է Նիկոլ Փաշինյանը, իսկ կատարողը եղել է Նավասատ Կճոյանը։ Մենք եկել ենք այստեղ, որպեսզի ամոթանք տանք Նավասատ Կճոյանին։ Ամոթ! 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 Հարգելի հայրենակիցներ, նաև մենք ուզում ենք կրկին անգամ խնդրել հայոց ամենայն կաթողիկոս Գարեգին II-ին կարգալույծ անել Կճոյանին և հուդայական այդ խմբակի մյուս հանցակիցներին։ Ինչպես նաև ցանկանում ենք այստեղից, եկեղեցու բակից ողջունել մեր սրբազան հայրերին և բոլոր քաղբանտարկյալներին, որոնք այսօր ապօրինի կալանքի տակ են գտնվում, և մաղթել նրանց շուտափույթ ազատություն։ Ազատություն! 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 Խոսքը փոխանցում եմ Աղեկյան Սոնային։ Սիրելի ժողովուրդ, այսօր դավաճանություն է տեղի ունենում։ Տեսնում ենք, որ շինծու մեղադրանքներով մեր սրբազաններն են կալանավորվում։ Հարձակվել են մեր առաքելական Սուրբ Եկեղեցու վրա։ Բազմաթիվ հանրային գործիչներ, որոնք անմեղ են, գտնվում են կալանավայրերում։ Մայր Հայաստանը դատապարտում է այս թրքամետ քաղաքականությունը։ Ամոթալի է, որ Նիկոլ Փաշինյանի այս արշավին են միացել այսպես, Նիկոլ Փաշինյանի այս արշավին են միացել որոշ, կարելի է ասել, իբրև հոգևորականներ։ Նրանք անգամ աքլորականչին չեն սպասել, որպեսզի իրենց դավաճանական գործողություններով աչքի ընկնեն։ Եվ նրանք հավասարապես կիսում են այս թրքամետ քաղաքականության, հայ առաքելական Սուրբ Եկեղեցու վրա հարձակման և դավաճանական քայլերի ողջ պատասխանատվությունը։ Մենք կոչ ենք անում, որպեսզի մեր բոլոր քաղաքացիները, Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները, յուրաքանչյուրը իր տեղում իր ակտիվությունը ցուցաբերի և մերժի այս իշխանության դավաճանական քայլերը։ Յուրաքանչյուրս մեր տեղում մեր խաչը պիտի կրենք, որպեսզի վաղը իրար երեսի նայելուց չամաչենք։ Այս ամենը, սիրելի քաղաքացիներ, անցնելու է գնա։ Մարդ մնալն է մնալու։ Եվ մենք այսօր սատարում ենք մեր բոլոր սրբազաններին, ովքեր ապօրինաբար և շինծու մեղադրանքներով կալանավորվում են։ Մենք սատարում ենք մեր հանրային անմեղ գործիչներին, ովքեր կալանավայրում են, և դատապարտում ենք նրանց դեմ իրականացվող այս դավաճանական գործողությունները, Հայաստանում տեղի ունեցող թրքամետ քաղաքականությունը։ Ամոթ նրանց դավաճանածներին։ Ամոթ! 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 Խոսքը փոխանցում եմ Դերենիկ Մալխասյանին։ Ելույթ եք ունենալու, թե փորձելու եք առաջնորդարան մտնել, որովհետև առաջնորդարանում է հիմա Սրբազան Կճոյանը։ Կարծում ենք, ես տեղից էլ կլսի, հա, ինքը։ Հարգելի հայրենակիցներ, այս եկեղեցու դեմ Նիկոլ Փաշինյանի նախաձեռնած հակաքրիստոնեական, հակաեկեղեցական արշավը, որպեսզի ավելի ճիշտ հասկանանք և չլինեն մոլորվածներ, որ մտածեն, որ կարող է Նիկոլ Փաշինյանը ինչ-որ տեղ իրոք ուզում է ինչ-որ բան փոխի։ Մի հատ այդ հարցին պատասխանելու տրամաբանության մեջ հիշեք, թե Նիկոլ Փաշինյանը այս 7 տարիների ընթացքում ինչ է փոխել։ Կործանելուց բացի ոչ մի բան չի արել այդ մարդը։ Եվ այդ բանաձևի շրջանակներում եկեղեցու դեմ պայքարի, էլի ավելի հեշտ պատկերացնելու համար, նշեմ, որ եկեղեցու դեմ Նիկոլ Փաշինյանի այս կատաղի արշավը սկսվել է այն բանից հետո, երբ Ժնևում ամենայն հայոց կաթողիկոսը բարձրացրեց արցախահայերի վերադարձի իրավունքը եւ իրավունքի մասին խոսեց եւ բարձրացրեց Բաքվում գտնվող մեր հայ գերիների վերադարձի խնդիրը։ Դրանից հետո Փաշազադեն ելույթներով հանդես եկավ, դատապարտեց հայ առաքելական եկեղեցուն եւ ըստ էության կոչեր արեց, որպեսզի հայ առաքելական եկեղեցին ըստ էության կազմաքանդվի։ Դրանից հետո Նիկոլ Փաշինյանը լծվել է եկեղեցին կազմաքանդելու, եկեղեցին վերացնելու գործին։ Եւ այն մարդիկ, այն եպիսկոպոս կոչվածները, ովքեր այս կռվում միանում են Նիկոլ Փաշինյանին, ըստ էության իրենք կատարում են Փաշազադեի հրահանգները։ Եկեղեցին բարեփոխելը ինչ է, ինքը անելու է Նավասարդ Կճոյանի միջոցով, այն Կճոյանի միջոցով, որին նա ասում էր Բենթլի Սամո, այդ հիմա ասում են 8-ը, 10-ը, 9-ը եպիսկոպոս միացել ինչ որ թիվ են հնչեցնում։ Ժողովուրդ ջան, այդ թիվը հնչեցնում են կոլեկտիվ անհատական դավաճանությունը կոլեկտիվ ինչ որ աջակցության տակ թաքցնելու համար։ Դա կոլեկտիվ հուդայություն է, կոլեկտիվ հուդայականություն է այդ ամեն ինչը։ Եվ այդ եպիսկոպոսները, այդ թվում նաև Նավասարդ Կճոյանը, ով միացել է Նիկոլ Փաշինյանին, ես իրենց ուզում եմ հռետորական հարց տալ։ Արդյոք միանալով իրենք կիսում, հռետորական, որովհետև համոզված եմ, որ այդ նյութապաշտ եպիսկոպոսները կիսում են Նիկոլ Փաշինյանի քաղաքականության բոլոր պատասխանատվությունները։ Արդյոք ինքը համաձայն է եւ հավանություն տալիս է 4 եպիսկոպոսների բանտարկությանը։ Ես կարծում եմ, որ այո, տալիս է այդ հավանությունը հանդիպելով Նիկոլ Փաշինյանի հետ եւ աջակցելով Նիկոլ Փաշինյանին։ Արդյոք նա հավանություն տալիս է դրանով մյուս քաղբանտարկյալների բանտարկությանը։ Այո, տալիս է։ Արդյոք նա հավանություն է տալիս Նիկոլ Փաշինյանի այն քաղաքականությանը, որի արդյունքում եւ կիսում է պատասխանատվությունը, որի արդյունքում Արցախը հայաթափվեց, 120 հազար մարդ դարձավ գաղթական, Արցախը հայտնվեց Ադրբեջանի կազմում։ Այո, կիսում է, ես համոզված եմ, Նավասարդ Կճոյանն էլ, մյուս բոլոր եպիսկոպոսներն էլ կիսում են այդ պատասխանատվությունը եւ Նիկոլ Փաշինյանը հետ հավասարապես պատասխանատու են այդ ամեն ինչի համար։ Այս հարցերի շարքը կարելի է շատ երկար շարունակել։ Եվ ես այսօր ուզում եմ նաև մեր ողջունի խոսքը հղել Շիրակի թեմին, Շիրակի թեմի հոգևորական դասին, ով ըստ էության իրական հոգևորականի, արժեհամակարգային հոգևորականի պես իրենց պահեցին։ Նրանք մերժեցին դավադիր Նիկոլների դավադրությունը ընդդեմ հայ առաքելական եկեղեցու եւ Շիրակի թեմից ոչ մի հոգևորական չհամաձայնվեց գնալ եւ այդ պատարագը մատուցել, նիկոլական պատարագը մատուցել։ Հիմա ինքը ստիպված ինչ որ քահանաներ է իր հետ տանելու այնտեղ պատարագ անցկացնելու համար։ Կճոյաններ եւ մյուս եպիսկոպոսներ, օրինակ վերցրեք Շիրակի թեմի հասարակ քահանաներից։ Մեր զորակցությունը Շիրակի թեմին եւ Շիրակի թեմի քահանաներին, որոնց առաջնորդը հիմա բանտարկված է, ինչպես նշեցինք, Միքայել Սրբազանը, նրա հետ Բագրատ Սրբազանը, Արշակ Սրբազանը, Մկրտիչ Սրբազանը։ Ամոթ։ Ամոթ, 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 ամոթ։ Նաև ազատություն սրբազաններին, ազատություն։ Ազատություն, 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 ազատություն։ Ակցիայի հարգելի մասնակիցներ, հարգելի լրագրողներ, երևի թե Կճոյանը չի լսում, ուստի մենք լսում է, դե չի արձագանքում, միգուցե մի քիչ ավելի մոտենանք Կճոյանին։ Առաջարկում եմ մոտենանք առաջնորդարանին եւ մեր ամոթանքի ակցիան ավարտենք հենց այդտեղ։ Թող որ բոլոր հուդայական խմբակի մասնակիցները իմանան, որ ոչ ոք չի մոռանալու իրանց այդ դավաճանական քայլը։ Մենք բոլորին բացահայտելու ենք անուններով, բացահայտելու ենք նրանց կերպարները։ Նույն այդ Նիկոլ Փաշինյանը թիրախավորում է Կճոյանին, անվանում է պաշտպանելով Բենթլի Սամո, օֆշոր Սամո, եւ այսօր քանի հայ կգտնվի, որը կհավատա նրանց անկեղծությանը։ Մենք մեր խաչը եւ յուրաքանչյուր հայ տանելու է արժանապատվորեն։ Թող իմանան Կճոյանը եւ մյուս բոլոր հուդաները այդ խմբակի, որ իրենք մերժված են քրիստոնյաների կողմից եւ այս ամենը մի օր ավարտվելու է։ Մենք պարզապես պետք է լինենք միահամուռ եւ չվախենանք, չկրկենք եւ չլռենք։ Այսքանով մեր ակցիան համարում եմ փակված։ Եվս մեկ անգամ եկեք բացականչենք. Ամոթ Կճոյանին! Ամոթ Կճոյանին! Ամոթ! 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 Համազարկ Կճոյան, դուք հավասարապես Նիկոլ Փաշինյանի հետ պատասխանատվություն եք կրում Միքայել Սրբազանի, Արշակ Սրբազանի, Մկրտիչ Սրբազանի, Բագրատ Սրբազանի բանտարկության համար եւ բոլոր քաղբանտարկյալների համար եւ հավասարապես պատասխանատվություն եք կրում Նիկոլ Փաշինյանի բերած այն աղետների համար, որը երկիրը տանում է կործանման։ Ամոթ! Ամոթ! Ամոթ!